Կառավարության նորանշանակ կազմում ընդամենը 4 նոր դեմք կա. Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Վաչե Գաբրիելյան, ֆինանսների նախարար Դավիթ Սարգսյան, էկոնոմիկայի նախարար Վահրամ Ավանեսյան և սպորտի ու երիտասարդության հարցերի նախարար Սերժ Սարգսյանի խորհրդական Յուրի Վարդանյան։ Պարոն Վարդանյանի խոսքերով իր համար անակնկալ էր կառավարության կազմում հայտնվելը, սակայն այսօր արդեն գիտի, թե ինչ է անելու։ Այսօր գործադիրի նիստին շտապում էին թե նորանշանակ նախարարները և թե վետերանները։ Տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը հաստրեց պատասխանել մեկ հարցի, որն է լինելու իր առաջին քայլը։ Այսօր գործադիր մարմնի կազմը շնորհավորելու էր եկել Սերժ Սարգսյանը, կառավարությունում հավատարմագրված լրագրողներին թույլ տվեցին պարոն Սարգսյանին տեսանկարահանել միայն մամուլի համար նախատեսված սենյակից։ Լրագրողներին հնարավորություն ընձեռված էր նաև հետևել Սերժ Սարգսյանի ելույթին էկրանների միջոցով, լսվում էր միայն նրա ձայնը։ Խնդրում եմ վստահորեն գիտակցել, որ ձեր հաջողությունից շատ ու շատ բան է կախված։ Նիստից հետո բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը, ում անունն ամենաշատն էր շահարկվում կառավարությունը լքող նախարարների ցանկում, վստահ է վերանշանակվել է այս տարիների ընթացքում լուրջ աշխատանք ծավալելու համար։ Լավ թիմ ունենք նախարարությունում և պատրաստ ենք աշխատանքի և լուծելու այն խնդիրները, որը դրված կլինի նախարարության առջև։ Իսկ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, ում անունն ավելի վաղ էր հրապարակվել, նոր կառավարության մասին իր կարծիքը հայտնեց երեք հանրապետական կուսակցության քաղաքորդի նիստից հետո։ Այն քաղաքական ուժը, որը այսօր հասել է հաջողության, ճիշտ որոշում է ընդունել որոշակի փոփոխությունների իրականացման։ Տաթևիկ Ազիզբեկյան, Կարեն Չիլինգարյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ։ Հանրապետական կուսակցության կենտրոնական գրասենյակի մոտ, որի վրա մինչ օրս փակցված է Տարոն Մարգարյանի նախընտրական շտաբի մասին հուշող վահանակը, բացի լրագրողներից, ՀՀԿ-ականներին դիմավորում էին նաև նրանց հավատարիմ մարդիկ։